ԱՄՆ-ի Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը երեքշաբթի օրը կեսօրին Երևանի ժամանակով ժամը 23:30-ին սկսելու է Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպանի պաշտոնում Մեթյու Բրայզայի թեկնածության շուրջ քվեարկությունը։ Սպասվում է, որ մի քանի րոպե կտրամադրվի մի քանի տեսակետներ արտահայտելու նպատակ ունեցող սենատորներին, որից հետո հանձնաժողովը այո կամ ոչ կասի Մինսկի խմբի նախկին համանախագահ Բրայզային։ Հիշեցնենք, որ նշանակման շուրջ հուլիս ամսին անցկացված լսումների ժամանակ այս նույն հանձնաժողովում Բրայզն հայտնվեց սենատորների սուր հարցերի տարափի տակ, չկարողանալով տալ գոհացուցիչ պատասխաններ, որից հետո նրա հաստատումը հետաձգվեց։ Իսկ մինչ երեքշաբթի օրը անցկացվելիք քվեարկությունը The Wall Street Journal պարբերականը հանդես է եկել Բրայզային պաշտպանող մի հոդվածով, որը անվանել է Բարբարա Բոքսեր, դեմոկրատ Հայաստանից։ Սովորաբար կոնգրեսականներին ներկայացնելիս նրանց անունից հետո նշում են կուսակցությունը, որին պատկանում է նա, ապա այն նահանգը, որը ներկայացնում է տվյալ կոնգրեսականը։ Կալիֆոռնիայի փոխարեն Հայաստան գրելով, թերթը արդեն իսկ շեշտում է իր կծու մոտեցումը կոնգրեսականի նկատմամբ, որի հարցերին նաև չէր կարողանում պատասխանել Բրայզան։ Թերթը Բրայզային համարում է ԱՄՆ-ում ընտրական տարվա քաղաքականության և կոնգրեսում իրականացվող լոբբինգի զոհ, նրան անվանելով մեծ հաջողությունների հասած դիվանագետ, իսկ Բոքսերին համարում նոյեմբերյան ընտրություններում այս պահին ձայներ հավաքելու նպատակ հետապնդող գործիչ։ Թերթը նաև մեղադրում է Ամերիկայի Հայդատի հանձնախմբին Բրայզայի դեմ տարվող լոբբինգի մեջ։ Այդ պատճառով այսօր մի քանի հարցերի պատասխանելու համար մեր ստուդիային հրավիրել Հայդատի հանձնախմբի հասարակության հետ կապերի պատասխանատու Եղիսաբեթ Չուլջյանին, որն ասում է, թե սենատորները իրոք մեծ մտահոգություններ ունեն Բրայզայի կապակցությամբ։ Ինչ փուլում է այս նշանակման գործընթացը։ Հստակ է, որ սենատորները մեծ մտահոգություններ ունին բարոն Բրայզայի մասին, ընդհանրապես իր վերջին 6-7 տարվա աշխատանքի վերաբերյալ, եւ պետք է տեսնենք, թե ինչ քվեարկություն տեղի պիտի ունենա։ Ձեր կարծիքով ինչ քվեարկություն տեղի կունենա։ Մեր կարծիքով հստակ է, որ որոշ սենատորներ հստակ մտահոգություններ պիտի հայտնեն այդ ժողովին ընթացքին։ Այդ թվում հստակորեն Կալիֆոռնիայի ուրեմն սենատոր Բոքսերը, Նյու Ջերսիի սենատոր Մենենդեզը եւ ուրիշներ, որ արդեն իսկ իրենց մտահոգությունները եւ հարցումները դված են բարոն Բրայզային։ Ինչ վերաբերում է The Wall Street Journal-ի հոդվածին, Եղիսաբեթ Չուլջյանը մեղադրում է թերթին հարցը արհեստականորեն քաղաքականացնելու մեջ։ Դժբախտաբար Wall Street Journal-ը գործե քաղաքականացնել հարցը, որ պետք է լա հիմնականորեն խաղաղության մասին եւ գայունության մասին Կովկասյան շրջանին մեջ։ Մենք հոս կտեսնենք քարյուղի ընկերությունները պաշտպանող պրո-ադրբեջան լոբի շահերը պաշտպանող թերթը ցևով այսպես ծանր ցևով իջնե սենատոր Բոքսերի համար եւ փոխանակ այդ մտահոգությունները մտի գնելու եւ ճշգրիտ ցևով ներկայացնելու այդ իրողությունը դժբախտաբար Wall Street Journal-ը փորձած է ասի քաղաքականացնել նոյեմբերի ընտրություններու հետ կապված իրենց շահերուն համար։ Իսկ նման հարձակում ընդդեմ սենատորի կարող է հակադիրազատություն ունենալ ու ավելի լարել նրան ընդդեմ Օբամայի ներկայացրած թեկնածուի։ Գիտեք, հետաքրքրական էր, այնքան սուր եւ դքերծով գրված էր այդ հոդվածը, որ գրնա լալ, որ սենատոր Բոքսերը դեսնե այդ երևույթը եւ գրնա լալ, որ ասի փոլորվին հագարակ աստեցությունը ունենա ինչ որ Wall Street Journal-ը գուսար։ Իսկ եթե Բրայզանի վերջո հաստատվի Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպանի պաշտոնում, նրա դեմ այս ճնշումները կարող են ավելի վատ ազդեցություն ունենալ Հայաստանին հուզող խնդիրների վրա։ Չենք կարծեր, որովհետև դժբախտաբար իր անցյալը այս նյութերուն շուրջ արդեն իսկ վատ է, եւ որ գնայինք, որ մեկը որ ջուղայի փլատակման որպես պատասխան 3 ամիս լուր մնացած է, եւ որ կտեսնենք, որ ամեն անգամ բարոն Բրայզան կպաշտպանե ստալինյան դրված սահմանները Ղարաբաղի եւ որ կտեսնենք, որ այս վերջին ամիսներու ընթացքին Ադրբեջանի հարձակումներուն որպես պատասխան մեկ անգամ հստակ դատաբարդումը չի եղած Ադրբեջանի կառավարության իրենց հարձակումներու գծով, ասկե ավելի վատը հստակ չէ թե ճիշտ ինչ պիտի լար եւ կարեւորը այն է, որ շիդակ անձը ներգրկենք այս վարյանից Բաքու, որ պիտի կարողանա ԱՄՆ-ի պատկամը ժողովրդավարության, պատկամը խաղաղության, պատկամը գայունության ճշգրիտ ձևով հասցնե Ադրբեջանի ղեկավարության։ Իդեպ ԱՄՆ-ի արտգործնախարարությունը մերժեց Wall Street Journal-ի հրապարակման մասին մեկնաբանություններով հանդես գալու Ամերիկայի ձայնի հայկական ծառայության խնդրանքը, նշելով, որ նշանակման գործընթացի ժամանակ արտգործնախարարությունը ընդհանրապես հանդես չի գալիս որևէ մեկնաբանությամբ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։